սա ամենօրյա բողոքի գործողությունների, ամենօրյա հանրահավաքների մեկնարկ որպես այդպիսին չի։ Նոյեմբերի 8-ի հանրահավաքին վստահաբար բազմաթիվ այլ գործողություններ հաջորդելու են եւ հաջորդելու են շատ ավելի զորավոր, բայց կրկնում եմ, մեկ օրվա հանրահավաք չի, որ հավաքվում ենք նոյեմբերի 8-ին, քշում ենք այս իշխանություններին։ Պետք է լինենք ուղղակի նաեւ ռեալիստ, որ այդ պայքարը դժվարին է, այդ պայքարում պետք են շատ ավելի զինակիցներ, այդ պայքարի հաջողության համար մեր հայրենակիցների չատ-չատերին պետք է արթնացնել, պետք է ոտքի հանել, և մենք այդ առումով աներեր ենք։